Արցախում 4 օրից հանրաքվեով սահմանադրություն են փոխելու եւ արցախցիների 70%-ը գիտի, թե նոր սահմանադրությամբ ինչ է փոխվելու։ Սոցիոմետր սոցիոլոգիական կենտրոնն Արցախում 1000 ընտրողների եւ փորձագետների շրջանում հարցում է անցկացրել։ Այն ակտիվ զանգվածը, որը պետք է գա հանրաքվեի, գիտի ինչի համար է գալիս, եւ դա շատ կարեւոր հանգամանք է։ Հարցվածների 60%-ը կողմ է գլխավոր փոփոխությանը կառավարման կիսանախագահական ձևից նախագահականին անցնելուն, դեմ է 26%-ը։ Արցախցիների համար ընդունելի է սահմանադրության փոփոխությունների հայեցակարգում, այս փոփոխության հիմնավորումը Արցախն ապրում է պարտադրված արտակարգ դրության պայմաններում եւ կառավարման համակարգի ճկունությունն ու որոշումների կայացման, իրագործման օպերատիվությունն առանձնակի կարեւոր են։ Ապրիլյան իրադարձությունները ցույց տվեցին, որ ուղղահայաց կառավարման համակարգը այս իրավիճակում ավելի լավ է։ Նոր սահմանադրությամբ կփոխվի նաև Արցախի պաշտոնական անվանումը, ոչ թե Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն, այլ Արցախի Հանրապետություն։ Արցախցիների 83%-ն այս փոփոխությունը դրական է գնահատում, դեմ են պահպանողականները։ Երիտասարդները միջին շերտը կողմ են, որ մենք կտրվենք Ադրբեջանից եկող, թուրքական լեզվից եկող անվանումից, դառնանք լիարժեք հայկական անվանում կրող պետականություն։ Հարցման տվյալով հանրաքվեին կմասնակցի ընտրողների 65%-ը եւ նրանց 81%-ը նոր սահմանադրությանը կողմ կքվեարկի։ Սոցիոլոգը նկատում է, Արցախում տարակարծություն կա, որը մարդիկ արտահայտում են, նշանակում է ժողովրդավարական գործընթացները շարունակում են զարգանալ։ Անի Ավետյան, Արմեն Շահոյան, ժամը լրատվական։